Սասնա Ծռեր, Գ հատոր։ Ժ. Դ. Պատում։ Սասնա Ծռեր։ Պատմեց նորբայազետցի Զոհրաբ Ավետիսյանը։ Աբովյան, Քյուլիջա գյուղ։ Գրառված է 1972 թվականին։ Դավիթ։ Է, հիմա ալ էս երեխին պախենք։ Ինչ թազա ծննդական կնանիք բերում են, ինչ անում են, չենթարկվում ըտոնց։ Ըտոնց ծիծ չառնում ա։ Ասում են, բերեք իրան մեր ննդեն ա։ Սանասարի կնիկ, օխտը տարի մնացեն դե, տարեք թո ենու ծիծ տա, պախա, մեծնա, կեթանք բերենք, ընչի փչանա։ Լավ, ասում են։ Վերցնում են, տանում են, տալում են ըտուն, էդ էլ ուրախ-ուրախ վերցնում, ասում. «Էս էլ թե եկավ, էլ մեր վրեն քշող չկա։ Լավ պախում ա, մի երկու-երեք ամիս, թփրոշանում, լավ իրան գցում։ Էս խետ որ ծիս տալում, էս ենց որ գլխովանում, մեր քամկի վրեն էթում ընկնում ա»։ Ասում, էսի չէ լավ, ասում ա, էլ ինք ծիծ չուտա, ասում, էսի կփչանա։ Ընչի փչանա, ասում են, Սասուն մեղր էլ շատ կա, եղ էլ շատ կա։ Էթան մետիկ, ասում, եղ բերեն, մետիկ էլ մեղր բերեն, ըտու պախեն։ Չալ փափախ քամուն պատմանա փուղին, ասում, կեթակ կառնեք մետիկ եղ, մետիկ մեղր կքակ։ Էթում են մետիկ մեղր, մետիկ եղ վերցնում են, բերում են, ըտով պախում են, չոջնում, բերում տալում ա ուսումի։ Մի առանձին տեղ տանում են, ուսում են տալում։ Խաց տանում ա ուտում, ուսուցիչ տանում տալում ա, մեջից մի խատ օսկյոր ա ելնում։ Ասում, էս ինչ ա, էս ինչ ա, ասում, թալում ատամ, ատամը չկտրում, էս ինչ բան ա։ Վերցնում, ուժեղ շպրտում ա, առնում պատ, ինչ որ գյուլլի ծակում ընցնում են յան։ Շողը զանում, ասում ա, էս ինչ դուշման ա, ասում, եկավ, հելնում փաթթվում շողին։ Ուսուցիչ գալում, ասում, Դավիթ ջան, էդ ի՞նչ ես անում։ Ասում ա, էսի դուշման ա եկե։ Դուշման չէ, ասում, հլա աչքերդ խփա, խփում, լայլուղ զանում ա, ծակը բռնում։ Դե, ասում, հուր ա, էլ չկա։ Լայլուղ քաշում, ասում, դե շող ա զանե տան մեջ, ասում, որ շող ա, ասում, աղշար շող կա, մարդ կա, ընչի եք ընցի բերե ըստե բանտարկե, ըտուց հանում են դուս։ Հանում են դուս, գալում տենում, որ ճժերն էլ ա ծառի վրեն բոյին ընենց խաղում են։ Ասում, խո տենց չեն խաղա։ Ասում, բա ինչ։ Ասում, ծառի վրեն կլնեն խաղան։ Ձեռ թալում ահագին ծառը, հսկա ծառը կեռում, բերում, ասում, հլեք վրեն խաղցեք։ Հլնում են վրեն, խաղում են մեծ ժամով, բա ասում, իջեք թևս թմբրավ։ Ասում ա, խաղում ենք, դեռ իջնենք։ Բռնա խաղանք, ասում, իջեք, չեն իջնում, ծառը թողում ա։ Ձեռ որ թողում ա, որ ընկնում, մեռնում, որ թևն ա ջարդում, վրայից գալում են, թափվում են ցած բիթուն։ Մելիքն ասում ա, սենց բան չի ելնի, ասում, աստուց մեզի վնաս կգա։ Ըտու գլոխ պտի կտրեմ, մերն ասում, այ փալա, էդ քո քյոմակն ա եկե, երեխա ա, բան չխասկնում։ Ատենց բան կասեն, դու ատենց բան մի ասա, համոզում ա։ Մեժուկ մնում, մելիք էթում հոլ ա խաղում, ինք էթում հոլ ա խաղում, ասում, Դավիթ, չեթաս երեխեքին վնաս տաս, մերը չթողում, չեթում։ Մամա, ասում ա, ինք էթում խաղալու ընչի որ թո ինձ էլ տանե, ես էլ էթամ ընդ էդ թամաշեմ, խետներ խաղամ։ Ընձի, ասում, ըստե պախերեք չեք թողում, ելնեմ դուս, ընդեղ էլ չեք տանում։ Ասում, թո գա, քեզի կասեմ, թո տանա։ Երկուն գալում, ասում, փալա, խի քու աղբոր չես տանում, թո գա բան սովրի, ասա խոսա մեկի խետ, դու ինչ ես ըտենց անում։ Լավ, ասում, առավոտ կտանեմ։ Առավոտ պատմանա բուղին, չալփափաղին ասում, տարեք են տքի վրա ձեր ոտը կապեք, ընդ է թո կայնի։ Երկուն, ասում, կառնեք կգաք։ Տանում են, կապում են, ըտոնք հոլ են խաղում։ Կապում են, դե, ասում ա, ինչ եք ընձի կապե, հլա արծկեք, ասում։ Ընձի արծկեք, էթամ բան տենամ, թոր տենաս բան, ասում, մելիքին ասենք մեր գլոխի տեղ քո գլուխ վերու։ Քաշում էտի կտրում, Բերում, մտոնց գլխներ զանում, իրուր ասում, հնձի ընչի չեք արձկում։ Ձեն մի հանա, ասում, լուսուն քեզի կտանենք։ Տանում, ասում, մամա, ասում, ընձի տարան կապեցին, ընդ էջ թողին, բան տենենք, ընձի թո տանեն, ես էլ գամ ընդոնց հետ, մի բան սովրիմ, տենամ, ասում, բալա ջան, քու ախպերն ա, առ գնա, տար, ասում, ընդ է թո ուսումնասիրա։ Մա, ասում, տանեմ ընկնի ոտի տակ մեռնի, ասում, չեմ ընկնի։ Ես երեխա եմ ընկնեմ ոտի տակ, ասում, չեմ ընկնի։ Դե, ասում, արի։ Գալում է Թումեն, հոլ են խաղում։ Հոլը նենց հա թալում, ասում, թո է թառնի միանգամից վերջանա, մերս չթողում վերջացնեմ։ Հոլը թալում, հոլը բռնում, նենց հա շփրտում, էթում գլխի վրավով ընցնում, ասում, էս ո՞ն էս հոլը թալեց, ասին Դավիթն ա, օ, ասավ, էս Դավիթ, որ էս հոլ թալա, բռնե ընձի, ես կմեռնիմ։ Էս, ասավ, տամազ լղի պան չէ։ Երկուն գալում, թե ասում, հոլն եկավ թալեց, որ առեր ընձի, ես կմեռնի։ Ուզում գլոխ կտրի, ասում, չէ, բալա ջան, երեխա ա, ասում, բան չկա, թասավորվե, թալե, երեխա ա, համոզում ա։ Էթում տենում ա, էն ներքև մի հատ գրգռոց ա գալում։ Էթում տենում, որ իրան գյուրզը վերցնում ա, թալում, խլչում, թալում, խլչում։ Ասում ա, էլ չեմ կարա թալեմ խլչու, ասում։ Էսի թալեմ խլչու է, ասում։ Պտի ստու գլոխ կտրեմ, էսի երեխա չէ, վերջը ստուց վնաս կգա։ Մերն ասում, բալա ջան, քու ախպերն ա, մի կտրա, ատենց բան չլնի, չէ, ասում, ստուց վնաս կգա, չէ, ասում, երեխա ա, չխասկնա, դե, ասում, որ երեխա ա, բերեմ մեյան ոսկի լցեմ, մեյան էլ, ասում, կրակ վառեմ, տենանք էդի ոսկու յան կեթա, թե չէ կրակի յան։ Որ չխասկնա, կեթա կրակի յան կերեցի, թե որ ոսկի վերցեց, ֆայմ վրեն ա, հիմա անֆայմ ա։ Բերում է տենց անում։ Ուզում է թա ոսկույան, Աստծու հրամանքով խրիշտակներ թե ոլերում են, էթում ճխտում կրակի մեջ։ Ասում, բա որ ասում ինք երեխա ա, դու ասում իր չէ, գլուխ կտրիմ։ Երեխա ա, զատ չխասկնա։ Դե ասում ա, տենց ա, գլուխ չեմ կտրի։ Մեժուկ էլ մնում, մտածում, մերն ասում, մի օր մահանա կբռնա, գլուխ կկտրա։ Դավիթ ջան, ասում, արի քեզի ճամփենք, գնա Սասուն, քո խորոխպրտանք դռն են, գնա։ Ասում, ինչ խորոխպեր։ Բա, ասում, Սասուն Մհերն քո քեռին ա, Օհան էլ քո խորոխպերն ա։ Ասում, բա որը տենց բան կա, ասում, ինչի ընձի շուտ չեք ճամփխում։ Ասում, գնա։ Դե, մամա ջան, ասում, մետաս ճուղտ ոտնաման, մետաս ճուղտ գուլպա դու ընձի դզա, ես խակնե մեթամ, դզում։ Առավոտ ըլնում մելիք, ասում, պատմանաբուղին չալփափախ քամուն, տանեք էդ կարմնջի վրեն, մեկդ կընկնի առաջ, մեկդ կընկնի հետ, կեթակ էդ կարմնջի օրթլախ կվերցեք, ասում, գլոխ կտրեք, թալեք ջուրն, շորերն էլ առնոտեք, բերեք տակ ընձի, իմ սիրտ հովի։ Լավ, ասում են։ Ըլնում են, էթում են։ Ընկնում ճամփին էթում, նստում են խաց, ատու չեն ասում արի խաց կե, մե 8 օր ճամփախ են էթում, 8 օր թմում վրա ինին, մոտենում են կարմնջին։ Դավիթ ջան, ասում, արի խաց ուտենք։ Գալում, ինչ անենք։ Խաց ուտենք։ Ասում, ինչի այսօր 8 օր ճամփախ ենք գալում, չեք ասում, Դավիթ ջան, արի խաց ուտենք։ Ես ինչ բան ա ձեզի պատահե, որ դու ընձի ասում եք արի խաց կե։ Ասում, չեմ ուտե, ասում։ Ընձի խաց կա, չեմ ուտե ձեր խաց։ Չգալում։ Ելնում են, էտել, էթում են, խասնում են կարմնջին, ասում են, Դավիթ ջան, արի խաց կե, ասում ա, էսօր երկու խետես ինչ բան է պատահե, որ դու ընձի ասում եք արի խաց կե։ Ես ասում, խաց չեմ ուտե, ընձի խաց կա։ Ինչի եք, ասում, ընձի կանչում։ Ասում, քե կանչում ենք, որ դու խամ տղա ես, կվախենաս, կարմնջից գնցնես, ասում, գետ քեկ տանա։ Արի ընկի մեր երկսի օրթլախ, որ իզի խետ գաս, ասում, մենք քե բռնենք, որ չընկնես, թե չէ, ատենց կընկնես։ Լավ, ասում, ընկնեմ ձեր օրթալախ։ Ընկնում օրթալախ, գալում կարմնջի վրեն, ուզում են դառնան վրեն, Էրգսին էլ բռնում բերում զանում իրուր, վերցնում որ թալաջուր, վայ ասում, մենք քո խոր քաջերն ենք, որ մելիք եկավ խորդ Մարութամայր Աստվածածին բրդեց, կոտորեց, ջարդ ու խուրդ արավ, մենք քո խոր քաջերն ենք ասում, կքանք, էլի քեզի կլնենք քաջ, մեզ մի թալ ջուրը։ Ասում է, տենց ասեք, առնում գալում։ Խորողբեր երազ ա տենում ասում, երազում Մսրա ճրագ ընենց էր ընցե մելիքի։ Մեր ասում ընենց էր վառում, բոց թալում էր երկինք, ասում մեր Դավիթ կքա։ Վայ քու մամուն ասում, Դավիթ որդուց կքա։ Մեկ էլ ա քնում երազ տենում, որ իրեքին երազ տենում, հլնում ուրխնում, էդ քաջեր խետ եկե գալում են։ Գալում ասում են, Դավիթն եկեր ա, գալում տենում, որ երկու քաջ օթախ կանուկ ա, փաթթվում են իրուր, քեֆ ուրախութեն ուտել, խմել, մի քանի ժուկ անցնում, ասում, այ ամի, ընձի մեկ գործ տու, ես էլ էթամ աշխատանքի, մնում եմ ինչ անեմ ասում։ Այ բալա ասում, կեթաս աշխատանք անես, ինչի չեմ անում, ընենց աշխատանք կանեմ, բե ասում, քեզի տանք գառնարած, տուր ամի ջան։ Բերում ոտնաման բան խակցնում, մի հատ պողվտեք հավազան տալում ձեռք, առներ վերցում ա տանում, առնում էթում, ասում կտանես, հնդե կարածցնես բերես, հնդե աղբուր կա չինարի ծառի տակ ասում, հնդե կբերես կնստցուս, խովին էլ կարածեն, իրկուն կառնես գաս։ Հա, ասում ամի ջան։ Հելնում վերցում էթում, էթում վերցում արածցնում, բերում ընդ է նստում են, ինք քնում։ Քնում, գառներ հելնում են, էթում են, խովն ընկնում, ասում, գառներ ո՞ն ա տանա։ Հելնում քոր կռոց դնում ա, գառներն էլ ա գտնում, ինչքան չունը ճանապարհ, էրուն թռչուն կա, քոր կռում տալում դեմ, բերում լցում գեղի մեջ, լցում գեղի մեջ, որ տենում են էդքան ճանապարհ լցես, դռներ փակում են, մտնում են ներս, ասում, այ ուլատեր, այ գառնատեր, արեք ձեր գառներ տարեք, վիր 20-ա 40 են բերե, ելեք ձեր քար ու ողջար տարեք ներս, է, որը կելնա, ախու չեն ելնում։ Տո ասում է, ժողովուրդ, էս ինչ վաղուց են քնում, գլոխ դնում մեկ հարի վրա են քնում։ Քնում, է, էդ ջուն ճանապարհ կկայնի, փախնում էթում են մնում ողջար։ Լուս բացվում, վայ ասում ա, չոչեր գացած, մացած էս մանդրներ։ Խորողբեր գալում, տո ասում, Դավիթ ջան, դու գացեր ես, երուն թռչուններ ժողվեր ես, բերեր ես, կգան մեզի ջարդ խուրդ կանեն, կուտեն, հնչի ես բերեր ես։ Էլ ասում, գառներ չեն տա դու տանես, հմեն բողոքավոր են։ Ասում են, մի օր ջուն ճանապարհ կբերա մեզի կուտեն։ Ասում, հայրիկ, ընձի ուրիշ գործ կդի։ Էթում նախիրն ա վերցնում։ Նախիր վերցնում, սկսում պախել։ Տանում մի օր, երկու օր արածցնում, դե ասում, բեդ բան ա, առնում գալում։ Մի օր էլ տանում ա արածցնում, գալում էլի քնում ա, ելնում տենում կովեր գացած, ելնում ա գոր կռալով էս յան է, յան էթում, էթում ընտեղ տավար պահող կա։ Հնդոնց տավարն էլ ա խառնում խետ, իրա տավարն էլ ա բերում խառնում, ասում, ես իմ տավար կթա, ասում են, Դավիթ ջան, էդի մերն ա ախր, մեր գեղին։ Չէ, ասում, ինչ ձերն ա, իմն ա։ Ասում են, Դավիթ ջան, գլխիդ մեռնեմ, էնենց անոթի ենք, մենք չենք կանա էթանք, գնա, ասում, էսօր Աստվարածին ա, պատարագ ա, մեփշու խաց պե ուտենք։ Ասում, էթամ, ասում, իմ կովերեն որ մի հատ մազ ա իրուր եկե, կգամ ձեր գլուխ կկտրեմ։ Ասում են, չէ, գնա։ Ելնում էթում տենում ա խարիսեն պառավ դրե, մեծ ջոջ, էստան չափ ղազան դրե վրեն։ Էն վախտ հարիսա ենք դնում, ամեն տարի դնում ենք, ջրօրհնեքին խարիսա ենք դնում, շաբաթ օր։ Էդ հարիսեն խառնում, էթում ասում, վայ նանե ջան, էնենց անոթի եմ, մի քիչ խարիսա տու ուտեմ։ Այ տղա, խո դու ծուռ չես, ասում, այսօր պատարագ ա, պատարագից ելնեն, տերտեր գա, օրհնա, ասում, նոր խաց ուտենք։ Անօրհն էլ իմ ալ տամ, ասում, անոթի եմ, չտալում։ հլնում հերսոտում, խազան կրակի վիրիջեն վերցում, դնում է դեն, փետ գցում, խազան շլկում, պարավ չոքին զանում, էթում հավար գցում, քել է ասում, եկան խազան տարան, խացեր տարան, ասում մեր Դավիթն ա, թոտանա, ձեն մի հանա, թոտանա, թոտանա, առնում էթում, էթում տենում էտոնք նիատ են ասում, խաց են բերի ասում, ինչ եք նիատ, արեք կերեք, ասում, ինչ ուտենք, 40 խատ դև եկան ջոկեցին կովեր, տվին դեմներ, 40 կով առան գացին։ Որ դիով գացին, ընձի ասեք, ասում, էս ենց ելան։ Դե ասում, դու խաց կերեք, ես կեթամ, էթում խասնում դևեր է տենց գացած, մորթած, 40 է լցած մեամնի մեջ, խազնի մեջ, դրած կրակի վրեն եփում են։ Էթում ասում, էս ինչ եք եփում, միս ենք եփում։ Ուրեմ ասում, կովեր բերեր եք, որ եփեք։ Ատոնց գլխներ կտրում, անգշներն էլ կտրում, լցնում մետեղ, հլնում ա էթում, մետուր բացում։ Հլե էթա միշկի է մստու մեջ ինչ կա, բացում տենում, որ մե շենքի մեջ մեյան լիք ոսկի ա։ Մե քանի մե բան ոսկի ա վերցնում, էդ կաշին էլ ա վերցում, բերում ասում, էս ա ձեր կովեր բերեցի, ասում, էսի ձեր կաշիկ, հա, էս էլ ձեր կովերի գին, 40 կաշի, 80 կով կանի։ Առնում են, էթում են։ Երկուն բերում տալում ասում, ամի, մեզի ութ հատ ջվալ գտի, վերց էթանք ոսկի բերենք, այ մարդ ասում, էս քյոփողլու ծուռ, տո ծուռ ասում, հլա ընտոնք ըտենց անում ես, ասում ենք հա, դու ոսկին ուստ ես բերում, հլքետե ասում, ոսկի կա, կգամ ասում, որ չեղավ, գլուխդ կկտրեմ, հա, կգամ կկտրեմ, ասում հա։ Ելնում, վերցնում մե ութ հոգի ութ ջվալ էթում են, որ է ջանդկներ տենում են էդ դևերի, վժժում են, կորում են, ասում ա մի փախեք, գլխներ կտրեր եմ, ուռած եղած էդքան։ Արի, ես էլ ասում, ըտոնց անգշներ։ Գնում են, որ տենում են ճիշտ ա։ Էթում ոսկին լցում, ձենով ովանը գալում բերում են։ Ասում, Դավիթ ջան, էլ քեզ չեմ թողնի էդ հաստավարը, քե մի հատ ձի կտամ, խեցի, ըստեղ ռանք, քեզի խմար ավղուշ արա, ճնճուղ զան, ինչ զան, բեր, էփա, կեր պտտի։ Էլ չեմ թողի էդ հաս։ Լավ ես ասում, ասում, ամի ջան։ Մեծի տալում էթում պտտում, էթում ընկնում պառավի կորեկի մեջ։ Պառավի կորեկ տրորում, պառավ գալում ասում, Դավիթ, Դավիթ ջան, ասում, մախը քեզ տանա, գրող քե տանա, դու եկար իմ ձմռվա իդարեն կտրիր, հլքետե ասում, Մարութա մայր Աստվածածին քարքան տարավ, տակ վիրև արավ տարեց, խարջը կապե վռներս, գնա էնի նորոքա քել տես։ Էթում խորոխբորն ասում, տանում, ըտե նորոքում գալում, էլի էթում մտնում կորեկի մեջ, էլի գալում անիծում ասում, մահը կետանա, եկած ոսկին չափում են խորոխբերդ վիզը ծռե, ընդոնք ոսկին չափում խարջ են տանում, դու էլ եկեր ես ստե կորեկն ես ավիրում։ Նան է ասում, որտեն են չափում, ասում, հորոխբերդ տուն։ Էթում տենում, որ ոսկին դրա չափում են, ասում, էդ ինչ եք չափում։ Մեր խարջն ենք տանում։ Ինչ խարջ ասում, տվեք ես չափեմ, ոսկու տեր ես չեմ, բռնում կոտը շրջում, ախր կոտ բոլբան ա վերցում, կոտ շրջում ոռի վրա լցում, ասում, ըստով չափեմ կտամ։ Էդ ինչ ես անում, ասում, մենք ընտով ենք չափում, վերցում կոտ զանում գլխների վրեն, գլխներ ջարդում։ Անենց առընթախ ըլնում են, էթում են ընտեղ, Մելիքին ասում են, գացինք ասում, էսենց մեզի Սասունա ծռեր ջարդում, էնի մարդ կա մեմե գերան, ոչ երկյուղ կա, ոչ ախ կա, գերան որ թալում են խարիր մարդ մի անգամից շրջում, տես ասում մեզի էսօր գցին։ Դավիթ էլի ելնում ա, էլի էթում պտտալու, պառավ ասում, էլի գնա եկած, ձեզի կոտորեն, ձեր մայր Աստվածածին քարքան տանեն, տանեն, դու եկեր ես, Նանե ասում, ինչով էթամ կռվիմ, էթում ա մեխատ հին թուր-մուր գտնում, ընենց էթում, ասում, ըտենց դեր ես էթում, գնա, ասում, խորողբորդ ասա, տուր իմ խոր ձինը, տուր իմ խոր գդակը, տուր իմ խոր կեծակից թուրը, ես էթամ։ Ասում, կտա որ, ասում, գնա զոռով առ, իմ ալ չի տա, էթում, ասում, տո ամի, ասում, էս զորք որ եկե մեր վրեն, եկած են մեզի կոտորեն, դու ընձ իմ խոր սարք, ասում, բալա սարք չկա, չէ, ասում, ամի վիզդ կտրեմ, սարքը տու տանեմ, բերում, հե, կանաչը տա, բերում տալում, բերում ոտնամաններ որ խաքնի, մեփուտ բամբակ ճխտում ոտնամանների մեջ, նոր ոտքով ըլնում, մեփուտ ճխտում գդակի մեջ, նոր դնում գլոխ, քյամար կապում իրեք-չորս փատ, նոր գալում ըլնում մեջքով, թուրն էլ ընենց։ Էթում ըտտե գիշեր մնում ըտտե, երազ ա գալում, ասում են, գլնես, ասում, երազով տենում ա, էդ շորեր կխաքնես, զոռով կմտնի գլուխդ ոտներդ, քյամարը զոռով կգա կապվի մեջքիդ, գլնես թիրաքը թուր կգցես, թե որ գցեցիր, էդ երկթե թիրաք կտրեց, զաթի գնա կաղթես, որ չկտրեց, ասում, ոչ գնա, ոչ էլ չես կանա ախտի։ Գալում է թիրաք տենում, ըլնում ա խաքնում, հանում է բամբկներ թալում, զոռով ա մտնում, գդակ զոռով ա մնում գլոխ, թուր զոռով ա կախում վրեն, քյամարբան կապում, զոռով գցում, որ գցում, թիրաք տեղից իրուր չի գալում, մեխելատ մնում իրուր չի գալում, ասում, թև թուլնաս, ասում, թև թուլնաս դու, էս ինչ դրբ թալեցի, որ վրեն չերևաց, մեխելատ մնում քամին, որ իրուր զանում, տանում թիրաքը ընգնում, շրջում մեկեսյան մեկենյան, ասում, թև կանաչես, կանաչես, թև, ասում, իմ ալ եմ կտրե, որ խաբար չելա, շրջավ։ Էս խեթխեցնում ձին էթում, ասում, որ հիմացա հիմաց մացի, որ քնուկա հելեք խեցեք, ձի թամքեցեք, չասեք Դավիթ եկավ, լող-լող գնաց, թուրը քաշում ընգնում մչներ, կիսին կոտորում, մեխալի որ ասում, էս մերեմ նուն կկոտորա, ըլնում էթում ասում, թուրը տամ ուր մնա, կտուր մնա, Դավիթ ջան, մեզ ասում զոռով ա բերե, որը որ կա կնանի քն թողած անտեր անտիրական, երեխեք թողած անտիրական եկած ստե, զոռն ա բերե ասում, մեզի ընչի ես կոտորում, կռիվ ունես իրախ հետ, ասում ինք դոր ա, ասում էտա վրան ասում, ծուխ նոր գելնի էտ հո ծուխ չի ասում, ընտու բերնի գոլորշին ալնում։ Հա ասում, լավ, էթամ, էթում կայնում ըտե տենում, մելիք իրեք օր քնե չորս օր պտի քնի, օխտոր քնում նոր իմնում ա, այդ ճանճերն էլ քշում են, ասում խանեք վե, էդ ինչ եք անում, ասում քնուկ ա, պտի քնի օխտոր, ասում թող ըլնի անենց քնցնեմ, հավիտենական քնուկ մնա, բերում են շիշ, կարմրցնում են, դնում ոտի վրեն, ըլնում ա նստում, էս միրատ մոծակներ, ասում, էս ինչ են անում, ընձի չեն թողում քնեմ, ասում են ըստով չիմնա։ Բերում են խոփը կարմրցնում են, քութնի խոփ, դնում են ոտի վրեն, այ ասում միրատ մոծակներ չեն թողում քնեմ, ասում էլի ինչ մոծակ, ասում, գրող չունես, գրող եմ ես, մախ չունես, մախն եմ ես էլի, ըլնում ա, որ փչեմ բդի թռնի էսի, էս ինչ ա իմ դեմ, փչում ա, է փչե, Դավիթ իրուր կգա տեղից, ուժը պակսում, ասում Դավիթ ջան, իչի արի գլխիդ մեռնեմ, ասենք, խոսանք էլի կռվենք, խոսանք մեշու ասում, չէ ասում խոսալ մոսալ չեմ խասկնում, համոզում ա վերջապես գալում, ըտե 40 գյաս խոր ա փորե, նստում ա էդ խալու վրեն, Էդ ում ընկնում ա խորը։ Դավիթ ընկնում ա խորը։ Որ Դավիթ ընկնում խորը, հորողբեր երազ ա տենում, ասում. «Կնիկ, մեր Դավիթ նեղն ա ընգե, գիշեր էլի ընկավ խոր»։ Այ քու տուն շինվի, ասում, քնում ես, մտածում ես, երազ ես տենում։ Ասում. «Չէ, քնում իրեք անգամ տենում, ասում, էլ ձեն չանես պտի եթամ, էլ ձեն չանես, նեղ ա, ընգեր ա»։ Էդ ում տենում, որ ձին էլ ընգեր ա, սարեր խրխնջում ա, ասավ. «Ի՞նչ անեմ»։ Բերում ա երկու գոմշի քաշի, փաթում ա մեջքը, լավ կապում ա, ասում ա, որ բոռամ չպատռվեմ, բոռում ա, ձեն էդ ում խորի մեջ ընկնում Դավիթի հանգաչ, վայ, ասում ա, հորողբեր Սեհեկի իմ հաբարին, նորը թե զոռով մեկ կերպով դուրս ա գալում, դուրս գալուն, դե, ասում, էլի քն։ Քոնն ա դոր թե իմն, ասում. «Չէ։ Դոր եկեր ես իմ խողի մեջ, դորը քոնն ա։ Իմը չէ, ասում, դու գնա։ Էդ ում ա գալում, մեդրբ զանում, մուխ, մառախում բռնում, ասում, արդեն Դավիթ գնաց։ Մեկ օր մնում անում մշու բացվել, ասում, Դավիթ, ասում, սաղ եմ, մեկ էլ արի, հա, ասում, մոտ տեղից եկա, էդ ամ Հալապից գամ զանեմ, մոտ տեղից եկա, քյար չարավ, էդ ում Հալապից ա գալում, մեկ էլ որ զանում ա, մուխ, մառախում բռնում, երկու օր, իրեք օր, Դավիթ, ասում, սաղ եմ, մեկ էլ արի, ասում, էս ի՞նչ բան է, էս երկսին սաղ մնաց, շատ մոտից եմ բռնե, էդ ում երկու ըտու չափ հեռու տեղից, ըտուց գալում զանում, իրեք օր, չորս օր մնում, թոզը բացվում, Դավիթ սաղ կայնուկ ա։ Դե, ասում ա, դորն եկավ ընձի, մերն ասում ա, Դավիթ ջան, գլխիդ մատաղ, ես քեզ 8 տարի պահեր եմ, մեծացրեր եմ, չոչացրեր եմ, բա մեզարկ չես բախշում ընձի։ Ասում, մեր բա մեզարկ բախշի քեզի։ Ասում, բա երկնու կենդանի ասուն, ասում, բա մեզ զարկն էլ չես բախշում, ասում, ես զարկն էլ բախշեցի քեզի։ Քուրն ասում ա, մեզ զարկն էլ բախշե ընձի, ասում, բախշեմ էլ ինչ զանեմ, չէ, ասում, հերիք է, քեզ չեմ բախշի։ Էթում էս պտի զանեմ, բերում են ըտուն, իջեցնում են խորը, 40 հատ ջաղջի քար բերում են, թալում են, 44 կաշի էլ թալում են վրեն, էլ թուրը տուն չկտրա, էթում գալում, էթում գալում, Դավիթ կանչում, երկնի կենդանի Աստված, կեծակից թուրը գցում, հտ գցել կտրում, էթում ասում, մեջտեղից կտրես, որ քաշեմ, տարբեր չալնի։ Սաղ եմ, գնա մեկ էլ արի։ Ասում, հլա տեղից իր ուր արի, գնա մեկ էլ գամ։ Տեղից որ իր ուր գալում, մեկը տորեն յան ընկնում, մեկը տորեն յան ընկնում ա։ Նոր ես հետ ժողովրդին ազատում, ասում, գացեք։ Նոր էլ խարչ խարարդ չտալում, ըլնում ըտտեղի տեր տիրական։ Չում ես խեչ ժամանակներ, դրանք մեռնում են, էթում են, մնում են մեր պես ժողովուրդ։ Էս խետ էլ խարվան իրուր, կոտրում արին իրուր, ջարդուփշուր արեցին։ Ասում են, քուրը որ ասե, մտի լոխ կցի, էն մելիքի աղջիկը որ ասե, քեզ պախե մեծացրեր եմ, ըտե ասում են, իբր Դավիթ մտե միամիտ լողցե, էնի հիտվանց նիզակով զանե սպանե։